Անդանելյան, երկու հարց շարունակելով կուսակցության ֆինանսավորման ձևերի վերաբերյալ հարցը. Արդյոք իրավաբանական անձանց միջոցով չեն կարող ֆինանսավորվել կուսակցությունները, և այն սահմանափակումը, որը նախատեսված է ձեր առաջարկած նախագծով, այդ սահմանափակման պատճառով ըստ էության մենք չենք տեղեկանա, թե որ իրավաբանական անձինք են միջնորդավորված, այսինքն այլ միջոցներով ուրեմն ֆինանսավորել տվյալ կուսակցությանը։ Չեք կարծում, որ գուցե ավելի լավ է, որ մենք չսահմանափակենք իրավաբանական անձանց, որպեսզի տեսնենք, թե ով ում է ֆինանսավորում, դրանով ուրեմն նաև այդ մյուս միջոցները ամբողջությամբ կսահմանափակենք։ Միևնույն է, իրական կախվածությունն ու ազդեցությունը դրանից չի փոխվելու կուսակցության։ Այստեղ կարծում եմ պետք է կենտրոնանալ տնտեսական գործունեությամբ զբաղվող անձանց կուսակցությունում ղեկավար պաշտոններ զբաղեցնել սահմանափակումների կիրառման կարգավորումներ նախատեսելու հնարավորության վրա։ Եվ լավ, մյուս հարցը։ Պարոն Բաբաջանյան, նման սահմանափակում, այսինքն քաղաքացուն կախված իր գործունեությունից սահմանափակել իր հիմնարար քաղաքական իրավունքը, այն է մասնակցել և մաս կազմել կուսակցությունների, շատ անհամաչափ է։ Ինչ վերաբերվում է իրավաբանական անձանց ֆինանսավորման, մենք նայել ենք նաև Հայաստանում պրակտիկայի, թեկուզ այն թերի հայտարարագրերը, որ կուսակցությունների մի մասը, որոնք ոչ ամբողջությամբ ներկայացրել են անցած տարիների ընթացքում, մենք կարող ենք տեսնել, որ այնտեղ իրավաբանական անձինք բավական փոքր համամասնություն են կազմում, այսպես թե այնպես ֆինանսավորման առումով։ Այդուհանդերձ, այստեղ կարևոր է սկզբունք, այսինքն եւ հիմնականում նույն, չգիտեմ, խոշոր բիզնեսները, ուղիղ ձևով այդ բիզնեսների տերերը կամ իրանց հետ ասոցացված մարդկանց միջոցով է ֆինանսավորումը մեծապես իրականացվել, եւ նաեւ այլ ճանապարներով։ Այդուհանդերձ, այստեղ առանցքային հարցը մոտեցումն է առայն, որ կուսակցությունները դրան քաղաքացիների միավորումներ են։ Օրինակ, Միացյալ Նահանգներում կա շատ այլ մոտեցում, եւ որը շատ խնդրահարույց է իմ սուբյեկտիվ կարծիքով, որտեղ կա սահմանադրական դատարանի որոշում իրենց համար, որ կորպորացիաները խոսքի ազատության եւ նաեւ քաղաքական ակտիվություն ֆինանսավորելու իրավունք ունեն։ Եվրոպական մոտեցումը շատ ավելի տարածվող, եթե վերջին մի քանի տարիներին նայենք կոնտինենտալ Եվրոպայում ֆինանսավորման ռեֆորմները, կտեսնենք, որ սա գերակշիռ մոտեցում է, որ իրավաբանական անձինք չպետք է ֆինանսավորեն կուսակցությունները։ Արձագանք, պարոն Բաբաջանյան։ Արձագանքի փոխարեն մյուս հարցը տամ, պարոն Դանելյան, այս օրենքը կարող էր լինել հեղափոխական, եթե մենք կարողանայինք սահմանել, թե ինչպես ենք պատկերացնում հերթական, համապետական կամ տեղական ընտրություններում կուսակցության կողմից հայտնաբերված, որևէ կուսակցության կողմից հայտնաբերված ընտրախախտումներով, լցոնումներով, ազատ եւ արդար ընտրությունների բոլոր ընդունված ուրեմն կանոններին դեմ գնալու պարագային կուսակցության գործունեության արգելման կամ հաջորդ ընտրություններին կամ հաջորդ մի քանի ընտրություններին այդպիսի կուսակցության մասնակցության արգելքի հնարավորությունը։ Ինչպես եք պատկերացնում այս սահմանափակումը ամրագրելը այս նախագծով։ Շատ բարի, շնորհակալություն, այս կարևոր նոր հարցը բացում, որտեղ կուսակցությունների կասեցման եւ արգելման հետ կապված կարգավորումների մասին չհասցրեցի ներկայացնել։ Գործող օրենքում շատ ընդհանրական է եւ կարող է մի կողմից չարաշահման առիթ լինի, եւ մյուս կողմից գիտենք, որ նաեւ շատ դեպքերում դա ընդհանրապես չի կիրառվել։ Այստեղ թե կասեցման, թե կասեցման ընթացակարգեր եւ հիմքեր եւ արգելման մասով բավական հստակեցումներ են արվել, եւ հաշվի առնելով, որ կարգավորումների մասին նաեւ սահմանադրական է, նաեւ այդ պարագայում հնարավորություն կա եւ կա շրջանակ, ովքեր կարող են դիմել սահմանադրական դատարան ձեր ասած հիմքով, ակնկալելով որևէ կուսակցության արգելման հետ կապված որոշում, եւ դա արդեն սահմանադրական դատարանի լիազորությունների տարածքում է նման որոշում կայացնել, այսինքն այդ մեխանիզմը կա եւ հստակեցված է։ Կարող եք զբաղեցնել ձեր տեղը, պարոն Դանելյան։